Այսօր փակվում է խաբարման միջանցքը, որը բացվել էր մարտի 25-ին։ Նոր լուսնի վրա արևի ամբողջական խավարում է տեղի ունենալու։ Ինչ վտանգներով է հղի արևի ամբողջական խավարումը։ Կենդանակերպի որ նշանները կհայտնվեն ռիսկի գոտում։ Ինչ վտանգներով է պարուրված ապրիլ ամիսն ամբողջությամբ։ Պատահական է արդյոք թշնամու ակտիվացումը այս օրերին։ Ինչ է գուժում երկրի ղեկավարի քարտեզը։ Որոնք են ապրիլ ամսվա պայթունավտանգ օրերը։ Այս և մինչ օրս չբացահայտված գաղտնիքի, ինչպես նաև աստղաբանության նախապատմության և կարևորության մասին զրուցել ենք հայտնի աստղաբան Գանե Սարգսյանի հետ, ով նախանրադարձավ մինչ օրս արդեն իսկ կատարված կանխատեսումների իրական դառնալու փաստերին։ Սիրելի Էլոնա, ցավոք կանխատեսումները կատարվում են, և ցավոք իմ կանխատեսումները կատարվում են դեռ 2020 թվականից մասշտաբային պատերազմը, և սեպտեմբերի 27-ին ադրբեջանական կողմը պատերազմ սկսեց Արցախում, բայց միևնույն է, մեր հայրենակիցներն էին այդ ժամանակ մարսներ խոյկեն թնակետ տում գտնվում, և դրա մասին պատերազմից 3-4 օր առաջ, այո, լրատվամիջոցներից կային այդպիսի հարթակներ, որտեղ բաց խոսել եմ այդ մասին, սիրելի հայրենակիցներ, և բացի դրանից 2020 թվականի հուլիսի 11-12, հիշում եք դուք այդ ժամանակ երկար ժամանակ ուսումնասիրություններ եմ կատարել 2016 թվականի ապրիլի քարտեզներում, էլ որքան հիշում եմ, Լուսինը խոյում էր 2020 թվականի հուլիսի 11-12 հարձակվեց Ադրբեջանը։ Դրանից առաջ ես մոտավոր, ես հիմա քարտեզներ եմ ցանկանում ինձ մոտ պահել, վացել, բայց հուլիսի 11-12-ն էր, այո։ Ինչ էր կատարվում, 20 թվականին, երբ արդեն COVID-ը սկսեց համաշխարհային մասշտաբով, ես ուսումնասիրում էի քարտեզները, այն ժամանակ գրասենյակում էի, գրասենյակում հրավիրեցի համախոհներին, դա հունվար, փետրվար, մարտ ամիսներն էր, ես նրանց հետ խորհրդակցեցի, խոսեցի, որ ես ուսումնասիրում եմ մոտավորապես արդեն 2018 թվականի ապրիլյան այդ հեղափոխ Թավշյա հեղափոխություններից հետո ես այն քարտեզները, այն ժամկետներն եմ ուսումնասիրում, որոնք առավելապես այսպես շոշափելի են, նրանք արձագանքում են, իրադարձություն են, և ինչներ հետաքրքիր, որ 2020 թվականի հուլիսի 11-12-ին ադրբեջանական կողմը հարձակում գործեց։ Ես այդ մասին իմ մտերիմների, համախոհների, շրջանակներում խոսեցի, նաև այդ ժամանակահատվածում բարդ իրավիճակում էր գտնվում մեր երկրի ղեկավարի քարտեզը։ Այո, ես հիմա գաղտնիքներ եմ բացահայտում, որոնց մասին չեմ խոսել, և այսուհետ ավելի մանրամասն և ավելի խորը տեղեկատվություն կարող եմ տալ։ Ինչներ հետաքրքիր, իմ առաջին հաղթանակներից մեկը, երբ ես որոշեցի, որ պետք է արդեն հանրային հարթակ դուրս գամ, դա ամենամեծ կանխատեսումներից մեկն է, դա կոչվում է մունդան աստղաբանություն, աշխարհաքաղաքական իրադարձությունների մասին կանխատեսումներ տալը, սիրելի հայրենակիցներ, և եղավ այն, ինչ եղավ, այդ ժամանակահատվածում ցավոք մեր թշնամիները հարձակում գործեցին, և իմ համախոհները որքան էլ որ մենք տխրել ենք այդ փաստով, ես հասկացա, որ այն քարտեզները, որոնք որ ես ուսումնասիրում եմ, դրանք 1990 թվականի օգոստոսի 23-ի քարտեզը ժամը 12:03-ի դրությամբ և 1991 թվականի սեպտեմբերի 21-ի քարտեզը առավոտվա 8-ի դրությամբ, եթե մենք այդ քարտեզները դիտարկում ենք, ապա այդ քարտեզները 7-րդ տունը ընկնում է խոյի կենդանակերպ, բայց եթե 7-րդ տունը մեր օպոնենտներն են, թշնամիներին, եթե նույնիսկ չի էլ ընկնում, մեր թշնամիները միշտ հարձակում են գործում, երբ որևէ կարևոր մոլորակ գտնում է խոյի կենդանակերպում,
Այդպես էլ տեղի ունեցավ նաև վերջերս ներքին հանդեր, ես միշտ չփոխում։ Ներքին հանդերում կրկին Մարս-Պլուտոն մոլորակների միացման օրը, երկու չարաբաստիկ մոլորակների միացման օրը Լուսինը կրկին խոյում էր։ Նաև 2022 թվականի սեպտեմբերի 11-ի հարձակման օրը Լուսինը կրկին խոյում էր։ Ես դրա համար ամբողջ տարին, ամբողջ նոյեմբեր ամսից ձեր հարթակում էլ աղաղակում եմ, որ Լուսինը խոյում, մանավանդ այս խավարումները, ապրիլի 8-ի խավարումը, արև, Լուսին և բարձացող հանգույցը գտնվում են խոյի կենդանակերպում։ Եվ մեր թշնամիները սադրանքի միջոցով փորձելու են այս ամիս որոշակի գործողություններ իրականացնել։ Հարց է լայնածավալ, թե որոշակի տեղանք տարածքներում առաջ խաղացում կունենան այնուամենայնիվ։ Հարգելի Իլոնա, այստեղ մի փաստ, որ Յուպիտեր Ուրանը ցուլում, դրանք այն գերտերություններն են, որոնք մեծ ֆինանսական ռեսուրսների են տիրապետում, նրանք կարող են կանխել։ Ես նույնիսկ քարտեզները ուսումնասիրելից նկատել եմ, որ դրանք արևմտյան պետություններ են։ Ես չեմ, ինձ համար տարբերություն չկա Ռուսաստան, թե արևմուտք հավաքական։ Մեր քարտեզի արևմտյան մասում է արևմուտք, նույնիսկ մի քիչ հարավ։ Այ այդ մասից է օգնությունը գալիս, նրանք կարող են ստանձնել, եւ այն պետությունը, որը գտնում է ցուլի, եթե այսպես էլ դիտարկում ենք, այդտեղ ջուրի ազդեցության ներքո այդ կենդանակերպերը կրող պետություններն են։ Եվ 20 թվականի պատերազմից հետո ես միշտ նշում էի, որ 2024 թվականի ապրիլին մենք կարող ենք կանխել, մենք հնարավոր է հաջողություններ ունենանք։ Այդ դիրքավորումները կա, բայց մինչ այդ դիրքավորումները, Յուպիտեր Ուրանը ապրիլի 21-ին է միանում, մենք պետք է հաղթահարենք այս խավարումը, խավարման միջանցքը մարտի 25-ից մինչև ապրիլի 8, բայց դեռ մի քանի օր մենք ունենք։ Նաև այս ամիս, այսպես նշում եմ, դժգույն և վառվռուն գույներ ունի։ Իրականում այդպես է, ինչու դժգույն, որտեղ Մարսը Սատուրնի հետ ապրիլի 10-ին միանում է ձկների կենդանակերպում։ Ձկները դա լացը կոծն է, հա, այսպես լաց ու կոծ, այսպես կարող եմ ասել, դրական այդ դրա մեկնաբանումը, այդ կենդանակերպի երազանքների իրականացում, կրոն, երևակայություն, բայց բարդ դիրքավորումների դեպքում դա արդյունքներ են։ Եվ երկու չար մոլորակներ, Մարս և Սատուրնը, ամսի 10-ին ուղիղ միանում են այստեղ։ Եվ այդ դիրքավորումը ամսի 12-ին Լուսինը երկվորակում է գտնվում, հուսանք, որ երկվորակը դա միջանցքն է, ճանապարհը միջանցքի հետ կապված, նրան որոշակի ագրեսիվ գործողությունների չեն դիմի։ Սիրելի հետևորդներ, սիրելի հայրենակիցներ, այնպես չի, որ ես չունեմ բարեկամներ, հարազատներ սահմանային շրջաններում և նաև ծառայողներ։ Իմ արյունակիցներից այս պահին էլ ծառայում են 44 օրվա, այդ 44 օրյա պատերազմի ժամանակ իմ հարազատը գտնվել է մոտ մեկ ամիս ջրականում, Ջաբրայել, որ ասում են, մյուս իմ արյունակիցը, որը իմ քրոջ տղան որդին, Ռուսաստանից եկել էր այստեղ ծառայելու, Ասկերանում մոտավորապես 44 օր նա ժամկետային զին ծառայող է եղել։ Սիրելիներս, այդ մասին ուղղակի բարձրաձայնել, չխոսելը անիմաստ եմ գտնում, չի կարելի կերակրվել այդ, ինչպես նշեմ, դա պետք է մենք ուղղակի լինենք իրատես։ Լավատեսությունը լավ բան է, բայց իրատես պետք է լինենք այս վիճակում։ Կներեք, սիրելի Իլոնա, 12-13, 19-20, 27-28, ուշադիր եղեք նաև, եթե առօրյակ են ցաղում եք հարևանների հետ փոխհարաբերություններում, նրանք ովքեն վարում են մեքենաներ հետիոտների հետ և հենց վարորդներն են, եթե նստում եք որևէ մեքենա, տեսնում եք վարորդը գինով ցած է, բարկացած է, անառողջ հոգեկան վիճակում, գրգռված վիճակում, դուրս եկեք այդ մեքենայից։ Վերջերս մի քանի օր առաջ պատահաբար սպասում էի, դե գիտեք, որ կենտրոնում խցանումներ են, մեքենան ուշանում էր և լսեցի, որ հայհոյանքներ էր իմ կողքը, արփած ինչ-որ մեկը հարձակվել էր ինչ-որ կնոջ վրա, շատ արագությունը փոխեցի, ես զգացի, որ նա
Ուղղակի անառողջ հոգեկան վիճակում է։ Այս ամբողջ ամիս այսպես է, բայց 1 ապրիլի 21-ին ունենք Յուպիտեր ուրանցում, դա մեծ, գիտեք ինչը, մեծ խաղարկություն միլիոնատերերի դիրքավորումն է։ Եվ հենց այս միլիոնատերերի դիրքավորման ժամանակ էլ մեր երկիրը դրամաշնոր էր, դա արդյոք ստացավ հերթական Վերջին տարիներին այդպիսի բան եղել է, միայն այս տարի կարող է լինել 23 թվականի մայիսից մինչև 24 թվականի մայիսի 25-ը, բայց առավելապես ապրիլի 21-ի մոտակայքում աստղերը հուշում են այսքանը, թե որքանով դրանք իրականանան, ես այստեղ միայն հաշվարկողն եմ։ Իսկ կան կոնկրետ ռիսկի գոտում գտնվող կենդանակերպի նշաններ, որոնք այս շրջափուլում առավել քան զգուշավոր պետք է լինեն։ Անպայման, քանի որ խաղարումներ ունեն 18-ից 19 տարի պարբերականություն, նաև 9 տարի մեկ ռևերս է տեղի ունենում, այդ հանգույցները հակառակ դիրքերում են գտնվում, այս պահին բարձացող հանգույցը հոյ կենդանակերպում է, այստեղ բազմից նշել են, որ հանգույցները դրանք արևի և լուսնի ուղեծրերի հատման կետեր են, եթե բարձացող հանգույց է, այդեղ իրավիճակ է տեղի ունենում, բաց է թողնում, այդ հանգույցը որ կենդանակերպում որ գտնվեց, այդ կենդանակերպը շահեկան դիրքերում է հայտնվում, ցավոք այդ կենդանակերպը խոյն է, Խոյերը կունենան մեծ հաջողություններ, բայց թող ուշադիր լինեն, չընկնեն կռիվների մեջ։ Եվ հենց մեր քարտեզում, լուս քարտեզներում խոյի կենդանակերպերը մեր թշնամիների, օպոնենտների, բաց թշնամիների դաշտն է։ Եվ ամեն անգամ նրանք այդ կենդանակերպում ցանկանում են հաջողությունները իրականացնել։ Եվ խոյը դա ոչխարն է, չէ, բարի ոչխարն է։ Ես այսպես եմ հասկանում, որ նրանք ըստ երևույթին մատաղ են անում։ Ցավոք այդպես է մի անգամ ես նշել եմ իմ գործընկերին։ Այսինքն նրանք իրենց յուրաքանչյուր գործողության դիմելիս քարտեզներով են առավելապես առաջնորդվում։ Ես չեմ կարծում, որ նրանք այդքան միամիտ են, որ քարտեզներով չառաջնորդվեն նրանց ղեկավարի շրջապատում։ Անձնական հարցերով միայն զբաղվում են 4 աստղաբան։ Իսկ մեր Հայաստանի Հանրապետության ղեկավարը ըստ ձեզ օգտվում է աստղաբաններից։ Կարծում եմ, որ ոչ։ Համենայն դեպս իմ ծառայությունները չեն դիմում ղեկավար, ոչ հները, ոչ նորերը, կամ էլ աննազգանուն ուղղակի թաքցնում են, չգիտեմ, այդպես կարող է լինել։ Շրջապատից հնարավոր է բիզնես գործակների, ոչ պետական գործերի համար դիմեմ, բայց ես չգիտեմ, ովքեր են։ Իսկ ընդհանուր առմամբ ինչ է խոսում Հայաստանի Հանրապետության ղեկավարի քարտեզը, հաշվի առնելով, որ Հայաստանի ներքին կյանքում ևս որոշակի խրդուժություններ են, ինչ սպասել առաջիկայում Հայաստանի ներքաղաքական կյանքում, ինչ նոր զարգացումներ են սպասվում։ Հարգելի Իլոնա, ուրեմն այսպիսի մի իրավիճակ, երբ 20 թվականի հունվար փետրվարին ես ուսումնասիրում էի քարտեզները, եւ 20 թվականի մարտի մոտակայքում դա հրապարակեցի, այնտեղ այն ժամկետը, երբ որ ես նշեցի 20 թվականի հուլիսի 11-12-ն էր, եւ նրա քարտեզներ գտնում բարդ իրավիճակում, եւ Հայաստանի Հանրապետության քարտեզը այս ամիս կրկին նույն իրավիճակն է։ Այսքանը կարող եմ ասել, մեկնաբանությունները թողնում եմ ձեզ։ Իսկ մենք ընդհանուր առմամբ կարողանանք առհասարակ Հայաստանի Հանրապետությունը 2024 թվականին ինչ են խոստանում Հայաստանի Հանրապետության քարտեզները Հայաստանի համար։ Եկեք քննարկումները կատարենք մինչ հունիս ամիս, որտեղ հունիսի մայիսի 25-ին Յուպիտերը կենդանակերպը փոխում է երկվորյակ, նախ այս ապրիլ ամիսը մենք դուրս գանք, եթե հիշում եք, մենք մեր նոյեմբերյան հաղորդումներում ես նշել եմ, որ ապրիլը բարդ ամիս է, ճակատագրական, այո, այդպիսի հաղորդում ունենք մենք, թող ապրիլը դուրս գա, մոտակա ժամանակներում մայիսի վերջ երևի հյուր կլինեմ ձեզ, այն ժամանակ արդեն տարվա երկրորդ կեսի մասին, որտեղ այս ամիսը ամեն օր բախտորոշ է մեզ համար, յուրաքանչյուր օրման ավանդ, որ նշում եմ, 8-ը արդեն անցել է, 12-13, 19-20, 27-28, երբեմն ես կարծում եմ, որ նրանք մեր հակառակորդ կողմն են, որովհետև եթե դիտարկում եք YouTube-ի անալիքները, ապա ադրբեջանական կողմից բավական դիտումներ են լինում, մինչև 3%, որը հնարավոր չի փակել, որքան կարծում եմ այդ տարածաշրջան, ուղղակի YouTube-ին դուք չես կարողանում գոհարանքները տաս բաց հարթակել, նրանք արևմտյան հայացքներով դեմոկրատիա, ով ինչ կցանկանա կխոսի, հա, ով էլ կցանկանա կլսի, ցավոք
հնարավոր է, որ այնտեղ որոշակի տեղեկատվություն տան, որ Հայաստանում էլ են տեղյակ, մեր հետախուզություն, հակահետախուզություն իրանք անպայման տեղյակ կլինեն, ես ուղղակի կողքից կարծես ուղեցույց եմ, հա, ոնց է այդտեղ լուս, հա, երբ որ վառում ես լուսամփոփ, ահա, նա ուղղակի առաջ է գնում աստղաբանություն, դա գործիքներից մեկն է, որ դու լուսամփոփի դեր ես կատարում, կցանկանան, կլուսեն, կցանկանան, կօգտագործեն այդ դիրքերը, չեն ցանկանա. Բայց ամեն դեպքում ժամանակը եւ ցույց է տալիս, որ այնուամենայնիվ որ կանխատեսումները անկախ մեր հետևորդների, ձեր հետևորդների, առհասարակ մեր հայրենակիցների ուզել-չուզելուց, այնուամենայնիվ կանխատեսումները իրականանում են եւ լավ կլիներ, որ այդ կանխատեսումներին աչալուրջ լինեն եւ հետևեին նաեւ ղեկավար մարմինները, ովքեր որոնց գործողությունների շնորհիվ վճռվում է Հայաստանի Հանրապետության ճակատագիրը։ Դա արդեն իրենց անելիքն է, այնպես չի, որ գաղտնի եմ պահում, հանրայնացնում եմ իմ կանխատեսումները, երբեմն ուղղակի լռում եմ, տեսեք, ես մի իրավիճակ բացահայտեցի եւ բացահայտումների շարք է լինելու մոտակա ժամանակահատվածում, սիրելի հետևորդներ, քանի որ Մերկուրին նահանջող է, նահանջող Մերկուրին իմիջիալոց ամսի 2-ից 1-ից ապրիլի միջև 25-ը նահանջելու է, իսկ նահանջող Մերկուրու ժամանակ մեր կյանք են վերադառնում հին ծանոթները, չկատարված կիսաթողած գործերը, կամ կարող եք այն գործերը, որոնք կարիք ունեն ռեստավրացվելու, հա, թարմացվելու այդ ինֆորմացիան։ Ինձ բազմաթիվ այդ հարթակներից կարծես թե ինֆորմացիա է գալիս, ես երկը նշան է տալիս, որ վերադարձիր հին անկումներին եւ որոշակի բացահայտումներ կատարեն։ Այդ բացահայտումը այս պահին արեցի, այն ինչ 20 թվականին տեսել եմ, լռում էի այդ մասին, հիմա նույն իրավիճակը 24 թվականի ապրիլ ամսին է։ Տիկին Սարգսյան, մենք այս տաղավարում առիթ ունեցել ենք խոսելու աստղաբանության մասին, թե ինչ խորը գիտություն է եւ ինչքանով է այն ժամանակի եւ տարածության մեջ թրծված գիտություն է, այնուամենայնիվ կուզենայի նաեւ ձեր դիտարկումը գիտական շրջանակներում ինչպես են վերաբերում աստղաբանությանը, հաշվի առնելով, որ այսօր կարծում դուք եւս մեր հետեւորդներին եւս կգիսեն իմ տեսակետը, որ այսօր շատերն են փորձում ինքնահռչակվել որպես աստղաբաններ եւ մարդկանց մոլորեցնելով այնուամենայնիվ փորձում են մարդկանց հուզական էներգիայի վրա խաղալ, հա, կուզենայի մեկ անգամ եւս չկրկնվելով խոսել աստղաբանության իրական գիտության մասին եւ թե ինչ գիտական շրջանակներում ինչպես են վերաբերում աստղաբանությանը եւ աստղաբաններին։ Քանի որ այն երջանիկ մասնակիցներից մեկն է աստղաբանության հայ մեր իրականության մեջ, ակունքները տանում են դեպի Վիկտոր Համբարձումյան, իր համախոհների մոտ նա խոսել է, որշակի գաղտնիքներ, բացահայտումներ կատարել է, այդ բացահայտումներից որշակի բաներ ինձ է հասել, հետաքրքրությունս ավելի խորացել է եւ ես որոշել եմ, որ այսպես սիրողական մակարդակից դեռ 15 տարի առաջ դիմել եմ Մոսկվա Վուշես Շկոլա Կլասիկի Աստրոլոգիա։ Իմ Facebook-յան մեջ շատ բաց նշված է, այնտեղ ավարտել եմ քննություն, սկզբում սերտիֆիկատ եմ ստացել, որի համար համապատասխան քննություններ եմ հանձնել աշխատանքն, հետո դիպլոմային աշխատանքի արդյունքում հանձնել եմ եւ որակավորվել եմ աստրոլոգ իսլյադվացել, այդ որակավորումն են տվել։ Ընթացքում նաեւ հոգեբանության 10 տարուց ավել հոգեբանության արդեն դաշտում եմ, այդ երկու գիտելիքները, գիտությունները, որքան սիրում եմ, որքան համահունչ են իրար հետ, երբ որ դու անձի շեշտվածություններ ես դիտարկում, տեսնում ես, որ այդ նույնն է աստղաբանության մեջ, դրանք կենթանակերպերն են, եւ երբ որ մարդը դեմոնստրատիվ վարք ունի, դա կարող է լինել առուցի կենթանակերպի այդ բնավորությունը, հա, բացական, քանի որ շեշտվածությունները իրենք բացական միտումներ են ենթադրում բնավորության դաս, երբ որ տագնապային է, պատկերացնես, որ դա կարիճն է, երբ որ գրգռվող է, դա պատկերացնես, որ խոյն է, որքան համահունչ է, երբ որ հմայվող է, դու պատկերացնես, որ դա աղեղնավորը կարող է լինել, գերշարժուն է, պատկերացնես, որ դա երկվորյակը կարող է լինել, հրաշալի ուղակի պատկերացնես, որքան մոտ են, ես այս պահին ուղակի հետազոտական աշխատանքով եմ զբաղվում, շտով կհանրայնացնեմ այդ արդյունքները, իրենք մեկը մյուսի հետ համահունչ են։
Հոգեբաներից Միշել Գոկլեն, կարող եք համասանցում գտնել։ Նա ժամանակի Միշել Գոկլենը ֆրանսիացի հոգեբան, որը հետագայում որոշել է ուսումնասիրել աստղաբանությունը եւ ապացուցել, որ այն ժնաուկա, հա, գեղցկիտություն է։ Եվ մի քանի տարի հետո նա ապացուցել է հակառակը, որ աստղաբանությունը ճշգրիտ հաշվարկների հիմա վրա կատարված արդեն պարզաբանումներ, մեկնաբանումներ ես տալիս։ Եվ նա նշել է, երբ որ Սատուրնը գտնվում է մարդկանց ասցենդենտի վրա, այստեղ արդեն աստղաբանությունից հասկացող մարդիկ կարող են ավելի շուտ ըմբռնել։ Դրանք ղեկավարներն են, պալիցիկի, հա, նրանք, ովքեր Յուպիտերն են, եթե ասցենդենտի վրա լինում ղեկավարներ, ավելի շատ քաղաքագետներ, քաղաքագիտության առումով, արտաքին գործերի այդ նախարարության, արտերկրի հետ կապված հարցերը, Մարսը, նա նշել է, որ Մարսը, երբ որ ասցենդենտի վրա է, ապա ուժային կառույցներում աշխատող անձիկ են, նրանք զինվորականներն են։ Եվ նաև վերջերս իմ հետազոտության արդյունքում ես գտա Կարլ Գուստավ Յունգի աշխատություններից համացանցում կարող եք դնել, այս պահին վերնագիր ուղղակի ռուսերեն մի քիչ բարդ էր հնչում։ Նա երկար ժամանակ ուսումնասիրել միջանձնային հարաբերությունները, մոտ 180 զույգերի ամսական հարաբերություններն է ուսումնասիրել եւ իր համապատասխան այնտեղ դիտարկումները կատարել է, հայեցակարգերը, ներկայատեսակետները ներկայացրել է, նա նշել է, որ շատ կարևոր է մարդու համար ասցենդենտ եւ դեսցենդենտ առաքը։ Ասցենդենտը մարդու եսն է, ինքն է, դեսցենդենտը միջանձնային հարաբերությունները, փոխհարաբերությունները։ Նա հստակ իր դիրքորոշումն է հայտնել այդ ուղությամբ։ Պտղոմեոսը մեր թվարկությունից առաջ երկրորդ դարն է եղել։ Այո, Պտղոմեոսը արդեն մեր թվարկությունից առաջ երկրորդ դարում նա ոչ միայն սովորական հաշվարկներն է կատարել, այլ օգտագործել է տների ոլորտը, տները ավելի կարևոր են մարդու կյանքի ոլորտներն են, որտեղ հստակ ճշգրիտ աստղաբանական հաշվարկներ ես կարող ան կատարել։ Եվ չենք մոռանում Անանյար Շիրակացին, 7-րդ դար, մենք հիմա կտեղադրենք էկրանին, նա 7 մոլորակներով դասական, որտեղ տրանսատորնյա մոլորակները, նրանք բավականին 17-18 դարից հետո են նրանք հայտնաբերվել, 7 մոլորակներով դուք կենթանակերպերը, սովորական հենց եթե համացանցում Վիկիպեդիայում էլ դնում են բերում դա, 12 կենթանակերպերում 7 մոլորակների հայկական անվանումներով իր կազմած քարտեզն է, որքան գիտեմ դա գտնվում է մեր Մատենադարանում։ Եվ Տիկին Սարգսյան, խոսելով աստղաբանությունից, մեր հետևորդները նաև մեկ հարց են տվել, որպեսզի ես հնչեցնեմ եւ ստանամ մեկնաբանությունը ձեր իսկ խոսքերով, ձեր մեկնաբանությունը ստանան։ Արդյոք հարցը հետեւյալն է. արդյոք առհասարակ նշում են, որ մահացած մարդու անունը դնելով տվյալ, հա, երեխայի կամ թոռան վրա, այդ անձը կրում է այդ մահացած մարդու ճակատագիրը։ Աստղաբանության տեսանկյունից խնդրում ենք ձեր մեկնաբանությունը, որպեսզի մեր հետևորդները լսեն ձերից մեկնաբանմամբ, ինչքանով է դա իրականությանը համապատասխանում։ Սիրելի Իլոնա, եթե թարմացնեմ իմ հիշողությունը, ես ասեմ, որ հրաշալի հիշողությունն եմ, այնինչ վերաբերում է աստղաբանությանը, մի արդինարնի, էքստրաորդինար, ոչ սովորական, այ ուրանիցկի, ուրանի հետ կապած կարևոր դիրքեր կան, դուք այդ հարցին տվել եք 1 տարի առաջ, եթե ոչ անցած տարի մայիս ամիսներ։ Հետաքրքիր մի բան, այս պահին Մերկուրի նահանջող է, ես ասում եմ, չէ՞, որ կարող ենք թերմացնել մեր հիշողությունները, հուշերը, տեղեկատվությունները։ Ահա, հարգելի հետևորդներ, փաստը հենց մեր տաղավարում։ Ուրեմն, մոտ 10 օր առաջ, 20, այդպես ինձ դիմեց մի կին, մեծ դժվարությամբ վերցրեց իր կորթացության, որովհետև ես անհայտ կորած եւ գերեվարված զինվորների մասին ձգտում եմ տեղեկություն չտալ, որովհետև կա մի մեթոդ աստղաբանության մեջ, դա հարցը պատասխանի մեթոդն է, հորար աստղաբանության, դու կարող ես հարց տալ, այս պահին պատասխանը կարող ես ստանալ, բայց մի որոշակի ժամանակ անց մարդու կյանքում այնպես իրավիճակներ կարող են լինել, դու կարող ես ասել ողջ է, բայց մեկ ամսից բարդ մոլորակային դիրքավորումների ժամանակ ինչ-որ մի բան պատահի։
տվյալ անձնավորությունը ուղղակի շատ խնդրեց իմ հոգեբան ընկերներից մեկի մտերիմներ, ասեց, խնդրում եմ, ամուսինս եկել է Երազիս, ասել է, գնա դիմի Աստղաբան Գրանես Սարգսյանին, ինքը ինֆորմացիա կտա, ասում եմ, շոկողվեցի, այո, ես նշեցի, որ ես չեմ հարմ, ասեց, խնդրում եմ, ուղղակի Երազը տեսել եմ, գնա Գրանեի մոտ, ի վերջո խորհրդատվություն տեղի ունեցավ, քարտեզը անհայտ կորացի քարտեզը մահացածի քարտեզ չէր, բայց հստակ այնտեղ Նեպտունի հետ կապված աստին ծինտի և մահացած մոլորական դիրքավորում սանեղ մասնագիտական ասում հնարավոր է ինձ լսեն այդ իմ աշակերտների իմ հետևորդները, բոլորից շատ սիրում եմ աշխարհի տարբեր վայրերում եք, և ինչներ հետաքրքիր, որ ցավոք նրա անուն ազգանունը իր մահացած, անհայտ կորած, հետագայում չգիտեմ մահացած հորողբոր անուն ազգանուններ։ Այդպիսի միջադեպ էր տեղում, վերջերս թարմ, ասում եմ 20 օր առաջ դիմեց, մինչև 10 օրը բանակցությունների արդյունքում վերցրեցի, բայց նա ասեց, մի անգամ դիմել էր, ասել էի, ոչ, ասում եմ, ես չգիտեմ, կիսաքնած վիճակ էր, բայց ինքը շատ այսպես իրական, ոնց որ իմ շոշափելի, ասել է, դիմի Աստղաբան Գրանեին, նա կպատասխանի, ըստ քարտեզի մահացած չէր։ Երկրորդ հարցի պատասխանը, որ անհայտ կորած հորողբոր անուն ազգաններ գրում այդ անձը։ Իսկ ձեր պրակտիկայում առհասարակ սա առաջին դեպքն էր, թե ունեք էլի դեպքեր, որ… Լինում է, ընդհանրապես նայեք, ինչն է փոխում սիրելի Օլոնա, քանի որ թվագիտությունն էլ գիտեմ, այդքան չեմ բարձրաձայնում, որովհետև թվագիտությունից հետո եմ անցել աստղաբանության, նաև ռեյկի փող վարպետ եմ էներգետիկ դաշտի, բայց չեմ աշխատում, թվագիտության մեջ շատ կարևոր է անուն ազգանունը, դա թիվ է ստանում, հա, այդ թիվը մարդու վրա ազդում է, բայց նաև շատ կարևոր է տվյալ անձնավորության հոգու թիվը, հոգու թվի մասին խոսել եմ, անցած անգամ, նորից ասեմ, եթե մարդը ծնվել է 2024 թվականի հունվարի 8-ին թե 7-ին, կարող է հաշվել, ստացվում է 8 թիվը Իլոնա, 2024, 6, գումարած 1, 7, ինչքան գիտեմ, ստացվում է 8, այդ 17-ին նաև հունվարի 17, թե 16, բոլոր թվերի հանրագումարը, դա կարող է լինել երկնիշ թիվ, նաև կարող եք ստանալ մարդու ծննդյան թվերը իրար գումարել, ստանալ երկնիշ թիվ, 22, 33, 11, այդ անձիկ թող ուշադրի լինեն իրենք, հատուկ ծրագրով են ծնվել, նյութականի ետևից եթե շատ ընգնեն, հնարավոր է, որ խնդիրներ լինի իրենց կյանքում, որտեղ 11-ը վերջում տանում է 2, 44 կարող է լինել, բայց այդ թվերը ազդում են, բայց տեսեք անուն ազգանուն որոշակի փոփոխման ենթարկում է, որտեղ հոգու թվին գումարվում է անուն ազգանունի թիվը, բայց անուն ազգանունը ինքը թրթիրներով ազդում է մարդու վրա։ Եվ մի հարց եւս մեր հետևորդների կողմից, հարցնում էին ձեզ, հարցնենք ճակատագրական կանեք, հիմնականում ինչ կենդանակերպի նշանների տակ են ծնվում այդպիսի կանայք, ովքեր որոնց անվանում են իրեն շրջապատում ճակատագրական կանայք։ Խոյեր, ուժեղ են նրանք, առյուծներ, ջրհոսներ, խոյի ջրհոս առուծ, իրենք քիչ են ամուսնանում, ջրհոսը ազատություն է սիրում, խոյերը իրենք չեն սիրում ենթարկվել, առյուծներն էլ էլիտար նշան է, և հենց ամենաքիչ երեխա ունենում են այդ կենդանակերպերի ազդեցության տակ ծնվածներ, չնայած առուծներ շատ են ուզում ունենալ երեխաներ, դա իրենց նշանն է, ես այստեղ էլ կարծեմ անցած անգամ նշել եմ, որ առուծի, եթե երեխայի հետ ինչ-որ բան է պատահում, իմացեք, կոտրվում է առուծի մեջքը, հենց այդ կենդանակերպն էլ զբաղվում է այդ հատվածը մարմնի, գտնվում է այդ կենդանակերպի ազդեցության ներքո և ցավում է սիրտը, սրտի նոպաներ կարող են ունենալ իրենց երեխաների դժբախտության պատճառով։
Եվ ամփոփելով մեր զրույցը հարգելի Տիկին Սարգսյան, ինչ կմաղթեք մեր հետևորդներին, ձեր հետևորդներին, որպիսի հատկապես ինչպես դուք նշեցիք, այս ապրիլ ամսում զերծ մնանք կորուստներից եւ հնարավորինս կարողանանք մեզ ճիշտ դրսևորել, որպիսի կորուստներ չունենանք եւ ընդհակառակ ունենանք ձեռբերումներ։ Արդեն իսկ ձեռբերումներ նկատելի են։ Ինչն է հետաքրքիր, որ քանի որ ես ցուլիազդեցության տակ եմ ծնվել Յուպիտեր ուրանցուլում եւ իմ հոգու թիվը 7 էր, ես անցած տարին փակել եմ, անցած տարվա թիվն է, տարվա թիվը 7 է, 2024 թվականը 8 է, չէ՞։ 8 էր։ Եվ այդ հաջողությունները ես շատ լավ հիշում եմ մեր նախորդ հարցազրույցը, 8 էր։ Փաստորեն իմ հոգու թիվը 7-ն է, անցած տարի 7-ի թրթերների ազդեցության տակ է 23 թիվը։ Եվ Յուպիտեր ուրան այդ հաջողությունները ուղեկցում են ինձ։ Եվ իմ հարային ճանաչումը ավելի մեծ թափով են տամ, իհարկե դա աշխատանքի արդյունքում է լինում, այո։ Այս տարի հաջողություններ կունենան եւ նրանք, ով հոգու թիվն է արդեն 8, որտեղ տարվա թիվը 8 է, մինչեւ մայիսի վերջ հողի եւ ջրի ազդեցության տակ ծնվածները, հող դա այծեր, ջուր, ցուլ եւ կույս, եւ ձկներ, խեցգետին կարիճ, կարիճները թող չափավորը, միշտ ասում եմ, որովհետեւ Յուպիտերը դիմադրություն դիրքավորում ունի, իսկ չափավորելը Սատուրն է ձկների կենթանակերպում, եւ 2024 թվականի մայիսի 25-ից Յուպիտերը մտնում է երկվորյակ։ Հաջողություններ կունենան նրանք, ովքեր գտնում են օդի եւ կրակի ազդեցության ներքո երկորյակ կշեր եւ ջրհոս, կրակ, խոյ, առյուծ եւ աղեղնավոր, բայց դուք զգուշին են խոյ եւ կշեր այդ առանցքը, մենք հոկտեմբերի 2-ի մոտակայքում կրկին խավարում ունենք, այս անգամ կշերքի կենթանակերպում արևի, եւ սա դրական մեկնաբանումները, ինչպես անենք, որ զերծ մնանք խնդիրներից։ Սատուրնը ձկների կենթանակերպում է, Մարս-Սատուրն միացումը ապրիլի 10-ին, ուշադիր ենք լինում ուղղակի կրկին նշում եմ, սոցիոպատներից, հոգեկան խանգարում ունեցող անձանցից, ագրեսիվ տրամադրված մարդկանցից, որոնք կարող են լինել ձեր հարևանը, կարող է լինել սովորական վարորդը, կարող է լինել հետիոտնը, նաև ինֆորմացիոն դաշտում այդ ամենը կարող է լինել երկորակի կենթանակերպում, ինձ ամսի 12-ի մոտակայքում։ Ձերծ ենք մնում նաև դեղորայքի չարաշահումից, ապրիլ ամսին 12, 13, 19, 20 և 27, 28 այդ օրերի, եթե վիրահատություններ տեղի ունենան, ուշադիր եղեք դեղորայքի չարաշահումից, ամնեզիա կարող է լինել կամ ուղղակի դեղորայք մի օգտագործեք, իսկ նրանք, ովքեր շեղվել են ճանապարից, օգտագործում են հոգեմետ նյութեր, նարկոտիկներ, հայերեն թմրամիջոցներ, նրանք առավելապես գտնում են ռիսկային գոտում եւ չարաշահումներից այդ ամենը կարող են ուղղակի զրկվել իրենց կյանքից, այսքան։ Իսկ ամուսնությունների համար, ամուսնությունները անպայման միջև մայիսի 25 ամուսնանում են խեցգետին, այդպես նշենք, ձկներ, եւ ձկների համար մի քիչ դժվար է, տարիքով մեծ է, հարմար չի, լավ աշխատանք չունի, այդպես բաներ կասեն ձկները, եւ նաեւ կարիճ, հա, կարիճներն էլ հնարավոր է մի քիչ ֆինանսապես մտածեն չունևոր է, որտեղ Յուպիտերը ցուլում է, չեմ ցանկանում ամուսնանալ, այդտեղ ջուրները, գույսերը կարող են գտնել ձեր երազանքի ասպետին, մանավանդ Յուպիտեր ուրանը վերևից անակնկալ կարող ենք ունենալ, հնարավոր է բոլորի մոտ էլ ապրիլ 20-ի մոտակայքում խոշոր շահումներ պարգևատրվում է, եթե լավ եք աշխատում մանավանդ հողի եւ ջրի ազդեցության տակ ծնվածները, անձնական կյանքը կդասավորվի, երկորյակներ, ջերհոս եւ կշեր, արդեն իսկ մայիսի 25-ից հետո, եւ նաեւ ամասն չեն կրակի տարերքից խոյ, առուծ, աղեղնավորների մոտ միշտ լավ է լինում, շատ քիչ են նրանք բերում, որտեղ բարի նշան է, մեծ բարեգործ Յուպիտերը միշտ օգնում է նրանց։ Շատ շնորհակալ եմ այս դրական նոտայով, ավարտենք մեր զրույցը, հուսով եմ մեր հաջորդ հանդիպումներին էլ ավելի դրական կանխատեսումների մասին կխոսենք։
Ես էլ եմ ուսով, սպասում եմ դրական մոլորակային դիրքավորումների։